Սա մեզ տարես են ալիկա։ Ինկան ասում ինը չվից։ Որ բնական չէ գործրետ ուտ։ Ամուսիս է գործրետ է, ենը երկու ամսը կարմի եղավ իմ աղջիկաս, ինկը մարացա։ Հետո է չկարողացա եմ, հետո օրեքները չի դեի, հետո նոր կամացի կամացի սկսել եմ դիմել։ Այսինքն չեք դիմել ժամանակին, ամտվանը հեսացագի։ Հա, այն ժամանակը սեր կարողա եղնի, բայց են հետո զգացիր ու ճորշա տարկումետների հարցի։ Բայ ինչ կվարեիք ծնրանը։ Կարտոն, Ես կարտոնները հավաքել եք, դրա համար վառել եմ։ Հա, ինձ մեկ էս հայատի ծանր ճուղեր մուղը գվարը։ Ես ուրախ եմ իշտամ։ Դա պարսկի եմ։ Ու քանի անձով կարելի։ 3 տոնիկի մի աղջիկ էս։ Դուք եք ձեր աղջիկն է թորնիկ, հա։ Դուք դեր ամուսին մահացել է։ Մահացած եմ, չունի ոչ ինքը աղջիկ սեմ պաշտպանված է։ Հա, միայնակ մայրը։ Հա, միայնակ մայրը։ Այս փոքր չէ տեղը։ Ոչինչ, ուրախ եմ։ Կոմունալ հարմարություններ ու տեղը։ Հա, էս է, հա։ Հա։ Զուկարանը, հա։ Դե, պաղնիկ չեմ հարցնել։ Գարի ժողի քունի մենք մի պաղնիկ։ Ո՞ն էս է, հա, էս հաստատ։ Էս այգում մնացել է քիչ մարդ, էլի։ Հա, փոսեր փորեցին։ Բա ջուր ու դե։ Կողքի հայվանից տրիս կբեմ ջուր չունեմ։ Ջուր չունեք, հա։ Գարի 26 տարի կկրեմ։ 26 տարի ջուր կկրեք։ Սովես տարի կարելն եմ։ Կարել եմ եմ տեսնենք տունը։ Կնդրեմ։ Եգե։ Եթե ուսը վարը։ Ես մեր վես մետրանոս տնակն է, հա։ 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 Եգե։ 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 Երկուն եմ տարին պեշկը, արդեն հնավորություն չկա։ Մեկ ստեղ կտանեմ պեշկը կվարեմ։ Հա, արդեն ծուրդ է։ Հա, պաղ է, երեխերն պաղ իրը ձերկե, դուս կան է։ Պաղ է, ինչ ենք։ Չեք աշխատի, դուք ես մեր։ Չէ, աշխատել եմ, բայց իմի չեմ աշխատի։ Ձեր աղջիկն է չի աշխատի։ Չէ, ես կպայ, մեր խոմ կպայ, ես դաշտքի ստամ։ Դաշտքի ստա կը։ Կարտոն է, հա, կարտոն է, մարտոն է, ուտեղ հրաց եկավ, դա ի՞նչ գործ է ես կենեմ։ Հա, ֆերմերներ մոտ է, հա։ Հա։ Եղել ու անասուն եմ պայ աղջիկաս հետ, ամեն գործ էլ եմ։ Մենակ շինարարություն չեմ մերի։ Ես չէ շինարարություն է պետք ենել, դուր է պետք սարքել։ Ես մի անգամ էսը բանոկա է, մազմետանը դեմը, շինարարություն կերտա, չէ շեկեր չկա։ Ինքա կարիկ եք ստիպը, երեկոր հետ գնացի խնդրեցի, սարմացա։ Սա մեկ չեն կնտուն է, սին չի իշխու չեն կնտուն, պիզիկական է, սես պիզիկական կարող եմ, բսապ չէ ընտանի կով է պետք։ Բանա, նպաստանում եք կոնե։ Հա, 22,000։ Դե լավ, մենք ձեզ վարել ապայտ կտանք, հակուստ կտանք, հետո ձեր անունը գրենք, եթե ինչ-որ օգնություններ եղան, նորից ձեզ տեղյակ կպարենք, հա, ձեզ առողջություն, այդ ստացեք ձեր վարել ապայտ ու խաղալիքները, կանի բերեմ մազիշ։ Ապրի, շնորհակալ եմ։ Ամինի, ինչ կեմ է, դուն է, բեջ խոչ եկա վարմինի։ Ասը կեզի, ասը կանի լում, ես եկ եսկե ինչ բան, անեցը կեզի, լավ։ Love you. Hey.